Հարություն, հարգելի ներկաներ, այժմ կցուցադրվի ծրագրի շնորհանդեսը տեսահոլովակի տեսքով, որը կներկայացնի Հյուսիս-Հարավ տրանս 4 ծրագրի Քաջարան ագարակհատվածի ղեկավար Կարեն Բադալյանը։ Հարգելի տքնակ և պարունայք, թույլ տվեք ցուցադրել կարճ տեսահոլովակ, որը հնարավորություն կտա պատկերացնել կառուցվող ճանապարհի ծրագիրը և տեսնել ապագա ճանապարհի ընդհանուր պատկերը։ Մինչ տեսահոլովակի ցուցադրել տեղեկացնեմ, որ Հյուսիս-Հարավ ճանապարհի տրանս 4-ի Ագարակ-Քաջարան հատվածը նախատեսվում է իրականացնել երկու փուլով։ Առաջին փուլ դա Իրանի Իսլամական Հանրապետության սահմանից մինչև ապագա Քաջարանի թունելի ելք 32 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհային հատվածի ամբողջական վերակառուցումն է, որը իրականացման համար այսօր ստորագրվում է շինարարական աշխատանքների կապալի պայմանագիրը։ Երկրորդ փուլը, որը հեղինակային ծրագիրը, դա նոր Քաջարանի թունելի կառուցումն է, որի ընդհանուր երկարությունը կկազմի շուրջ 7.2 կիլոմետր։ Այս թունելի կառուցման արդյունքում հնարավոր կլինի խուսափել Մեղրու Լեռնանցքի ատոմից, որը ի դեպ գտնվում է ծովի մակարդակից շուրջ 2500 մետր բարձրության վրա և ձմռան սեզոնին բազմաթիվ խնդիրներ է առաջացնում երթևեկության համար։ Նշեմ նաև, որ առաջին փուլի շրջանակներում նախատեսվում է կառուցել 5 նոր ճանապարհային հանգույց, 2 նոր թունել, որոնց ընդհանուր երկարությունը կկազմի շուրջ 920 մետր, տարբեր տիպի 17 նոր կամուրջներ և 6 էստակադա։ Հիմա շնորհակալություն եմ հայտնում, ով խնդրում եմ ցուցադրել տեսահոլովակը։
շնորհակալություն։ Այժմ պայմանագրի ստորագրման արարողության ժամանակն է, որի համար հրավիրվում են ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի գործադիր տնօրեն Գոռ Ավետիսյանը, Աբատ Ռահան Փարս Ինտերնեշնալ Գրուպ և Թունել Սաադարյանը համատեղ ձեռնարկության ներկայացուցիչներ Ալի Մուսավին և Ալեն Յուսեֆյանը, Արավ ճանապարհային միջանցք ներդրումային ծրագիր, տրանս 4 ծրագրի, Քաջարան Ագարակ 32 կիլոմետր ճանապարհի վերակառուցման կապալի պայմանագիրը, որի արժեքը կազմում է 214.6 միլիոն ԱՄՆ դոլար։ Աշխատանք իրականացվում է այլ երկրներում։ Եվ կառավարությունը մեր հիմնական նպատակներից մեկն է աջակցություն ընկերություններին, որ ներկայգտնվեն արտասահմանյան երկրների շուկաներում։ Մենք այսօր պարոն նախարարի հետ նաև խոսեցին ճանապարհավճարների մասին։ Ճանապարհավճարների հարցը շատ կարևոր է, և ինչքան մենք կարողանանք կերճատենք այդ ճանապարհավճարները և զրոյացնենք, ապրանքները ավելի էժան գնով կհասնեն։ Մենք այդ առումով շատ լավ քննարկում անցկացրեցինք, պայմանավորվածություններ ձեռք բերեցինք, որ ճանապարհավճարները հասնեն զրոյին։ Եվ պարոն նախարարը խոսք տվեցին, որ օրենսդրական համապատասխան գործընթացները Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենան ճանապարհավճարների հետ կապված։ Եվ դա շատ արդյունավետ կլինի երկու երկրների միջև հարաբերությունների, տնտեսական հարաբերությունների առումով։ Հաջորդ հարցը վերաբերում էր Արարատ գետի վերա երկրորդ կամուրջը ստեղծելու մասին։ Գիտեք, գործող կամուրջը շատ հին է և դրա թողունակությունը շատ քիչ է։ Մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք ծրագրավորել աշխատանքային խումբ այդ կամուրջի կառուցման ուղղությամբ։ Հաջորդ հարցը վերաբերում էր Հայաստանի Հանրապետությունում բնականաշինության և նաև դեպրոցաշինության հարցին։ Մենք այդ ոլորտում ունենք շատ հարուստ փորձ, ունենք շատ լավ ընկերություններ։ Եվ այդ հարցի վերաբերյալ էր մենք պայմանավորվեցինք, որ համատեղ կոմիտե ստեղծենք։ Եվ եթե լինում են Հայաստանի Հանրապետության օրակարգում դեպրոցաշինական հարցեր, մենք կարողանանք այդ հարցում էլ ունենանք մեր ներգրավվածությունը։ Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր նշանակություն ունի մեզ համար, մեր հարևանը, և Հայաստանը կարող է շատ առանցքային դրակատարություն ունենալ հյուսիս հարավ միջանցքի շրջանակներում։ Երկու երկրները կոնսենսուս ունեն այդ միջանցքի կառուցման հետ կապված, և հուսով ենք, որ ինչքան շուտ այդ միջանցքի կյանքի կոչվի։
Ներդրումների մասին են հարցնում, այս ծրագրում ավելի քան 200 միլիոն դոլար է։ Այս պայմանագրի իրականացումը ինչքանով կնպաստի Հայաստանի Հանրապետության։ Միջև ձեր հարցին պատասխանելը, նախ նորից առիթից օգտվելով կուզենամ ողջունել իմ գործընկերոջ եւ պարոն նախարարի խորհրդած պատվիրակությանը։ Տակավլազին քե բեսուալ շումա պասոխ բդամ իջազե բեդիթ քե խեյր ու մաղդամ բեգամ բե շախս ջնաբ վազիր ու համշենին ջնաբ ագայե սաֆիր բաբաթե ին մարասեն։ Իսկապես բավական կարևոր օրակարգով են Հայաստանում եւ մենք արդյունավետ քննարկում ունեցանք մեր նախարարությունում դեր և էկոնոմիկայի նախարարությունում և կառավարությունում կշարունակեն քննարկումները։ Բա հաճախը բսիար մهمی به جمهوری ارمنستان اومدن و هدف بسیار مهمی در دستور کار دارن. ما بررسی‌های بسیار اثربخشی طی ملاقات داشتیم و البته در ملاقات‌های آتی همین بررسی‌ها ادامه خواهد یافت. من ինչպես նշեցի, չափազանց կարևորում ենք հյուսիսարավ ճանապարհային միջանցքի բոլոր հատվածներում փորձել ակտիվություն դրսևորել և շինարարության փուլ մտնել։ ما همونجوری که گفتیم خیلی مهم میدونیم توسعه روند احداث در بخش های مختلف کوریدور شمال جنوب و فعال شدن در اون زمینه رو یه پاستاتی یروانیت میچه ایرانی سهمان سا առաջին հատվածն է, որը շուտով շինարարության փուլ կմտնի, ինչի արդիվ շատ ուրախ ենք եւ նաեւ ուրախ ենք շատ, որ համագործակցությունը իրանական գործընկերների հետ հաջողվեց եւ իրանական ընկերությունները իրականացնեն այս հատվածի շինարարություն։ Այն ավելին قسمت از بخش کوریدور شمال جنوب در قسمت ایروان تا مرز هست که به زودی اجرایی خواهد شد و بسیار خوشحالیم از بابت اینکه ما شاهد حضور شرکت های ایرانی در این پروژه هستیم. Հայաստանում մի ուրախություն մեզ ենթակառուցվածքների ոլորտում բավական մեծ ակտիվություն կա, դրանք ճանապարհներն են, դպրոցները, մանկապարտեզները, ջրամբարները, ջրագծերը եւ նաեւ ուրախությամբ պետք է փաստել, որ իրանական տարբեր ընկերություններ մեծ փորձ ունեն այդ աշխատանքները իրականացնելու եւ մենք պարոն նախարարի հետ քննարկեցինք նաևս մեծացնել իրանական ընկերությունների ներգրավվածությունը այդ աշխատանքներում։ Դար ջումհուրի Արմենստան դար զամինե պրոյեկտ-های մختلف սիրսախտի, ըստ ջումլե احداث ساختمانسازی، جاده سازی، احداث مدارس، سدها و غیره روند توسعه بسیار خوبی وجود داره و ما در بررسی که با شخص جناب وزیر داشتیم همچنین موضوع حضور شرکت‌های ایرانی در این روندها رو بررسی کردیم. Ինչպես պարոն նախարարը նշեց, մեր հարաբերությունները յուրախություն մեզ շատ իհարկե ջերմ են, բավական ակտիվ զարգանում են, բայց կարևոր է նաև տնտեսական կոմպոնենտները եւ մենք փորձում ենք նաև մեր համատեղ փոխգործակցությամբ տնտեսական ակտիվությունը մեծացնել, փոխգործակցությունը մեծացնել եւ քննարկեցինք նաեւ Մեղրիում կամրջի հետ կապված մտքերը, որպեսզի աշխատանքային խումբ ստեղծենք եւ քննարկվի նոր կամուրջ կառուցելու անհրաժեշտությունը դրա հետ կապված գործընթացները։ Համաձայնի կը جناب وزیر بیزان شما رسوندن، همچنین روابط بین دو کشور بسیار گرم هست و همچنین تاکید شد که توسعه روابط اقتصادی به نوبه خودش میتونه باعث هرچه بیشتر شدن توسعه روابط بشه. از جمله موضوعات دیگری که با شخص جناب سفیر بررسی شد، موضوع مربوط به احداث پل بود. Նաև ցանկանային գծել, որ պարոն նախարարի հետ մեր քննարկած կարևոր ուղղությունների թեմաներից մեկն էլ եղել է ճանապարհային վճարների դուրքերի հետ կապված հարցը եւ մենք պայմանավորվել ենք արդեն քաղաքական առումով, որ առաջիկայում այդ դուրքերը ամբողջովին կզրոյացվեն։ Ու համچنین եկի از موضوعات دیگری که با شخص جناب وزیر مطرح شد، موضوع به صفر رسوندن عوارض جاده‌ای بود که در این زمینه تصمیم سیاسی وجود داره و قصد این هست که در آینده ما عوارض جاده‌ای رو به صفر برسونیم. Սա բավական կարևոր քաղաքական պայմանավորվածություն է, որը մեծ տնտեսական էֆեկտ կարծում ենք ունենա։ Եվ միտքը հետևյալն է, որ եւ իրանական բեռնատարները, թե Հայաստանի տարածքում գործելիս, թե Հայաստանը որպես տարածիկ երկիր օգտագործելիս, ինչպես նաեւ հայկական բեռնատարները Իրան մուտք գործելիս եւ Իրանի տարածքը օգտագործել որպես երրորդ երկիր գնալու համար վճարները ընդհանրապես զրոյացնենք եւ թողնենք, որ
տնտեսության այդ ուղղությունը ավելի հաջող զարգանա։ Այն մոզու է բսիար բաահամիատի հաս մոզու է հասվ عوارض جاده‌ای، چرا که میتونه به نوبه خودش باعث توسعه اقتصادی هرچه بیشتر بشه و یکی از ایده هایی که در متن این موضوع گذاشته شده مربوط میشه به این که برای وسایل نقلیه و کامیون های دو طرف این فرصت ایجاد بشه که بتونن از منطقه یکدیگر، علاوه بر اینکه از منطقه یکدیگر استفاده میکنن، همچنین با استفاده از مناطق یکدیگر به کشورهای ثالث راه پیدا بکنن. صحبت در مورد چه مبلغ عوارض جاده‌ای در مقطع سالانه هست؟ گمارنره تاربر هن، مزمو تاربر ترکاین همکار که گرسوم ایرانوم تاربر باید کاره ور پایمان آور واتسونه نایه ور ایت ترکیه ره یرکوسته ایک زروی هستنه که նպաստենք դրանով բեռնաշրջանառության ավելի մեծ աճին, ինչպես նաև տարածքի պոտենցիալը օգտագործենք։ Որքան ժամանակում է նախատեսված կառուցել այդ հատվածը, որ այս հատվածը, ինչպես նշեցինք, 32 կիլոմետր է, բավական կարևոր հատված է եւ ենթակառուցվածքային մենք անվանում ենք վերակառուցում, բայց փաստացի հիմնականում նոր ճանապարհի կառուցման մասին է խոսքը, որտեղ կան 17 կամուրջներ, տարբեր թունելներ, հարակից բնակավայրերից մուտքի ելքի համար տարբեր էստակադային եւ ճանապարհային լուծումներ, այսինքն ինքը բավական հետաքրքիր բարձ ճանապարհային հատված է, կառուցվելու է ժամանակակից միջազգային բոլոր չափորոշիչներին համապատասխան, որպեսզի ունենանք արագընթաց, անվտանգ ճանապարհ, եւ այս ճանապարհի կառուցման համար նախատեսված է 3 տարի։ Մյուս հատվածների եւ Քաջարանի թունելի եւ Սիսիան Քաջարանի հետ կապված, Սիսիանից դեպի Արտաշատ հատվածների հետ կապված կան տարբեր գործընթացներ, մեկը քննարկման փուլումը, մեկը նախագծման, մյուսը մրցութային, այսինքն տարբեր քննարկումներ կան եւ կարծում եմ շատ կարևոր էր այս հատվածի սկիզբը եւ մյուսները հերթով քիչ-քիչ կյանքի կոչենք։ Արմոսյան, ավելի քան 200 միլիոն դոլար, ինչպես նշվեց, գումար է ծախսվելու, ֆինանսական աղբյուրները հիմնականում որ կողմից են տրամադրվում, ինչպիսի գումարներ են։ Եվ ֆինանսական երկու աղբյուր ունենք, կառավարության համաֆինանսավորումն է պետ բյուջեից եւ բանկային մեր գործընկերների, այս պարագամ Եվրասիական զարգացման ֆոնդի գործընկերների հետ է պայմանավորվածությունը, իրենք են ծրագրի մյուս մասը որպես վարկային միջոցներ տրամադրել։ Սակայն շինարարությունը իրականացնում է իրանական ընկերություն։ Կներեք, Իրանի նախարարին մեկ հարց, եթե կարելի է, Իրանի նախարարին մեկ հարց։